Աշնանային զեղչերի սեզոնը գորիսում գործող Տիածան խանութ սրահը հայտարարում է բացված։ Գնեք Bosch ֆիրմայի լվացքի մեքենա եւ 80 սանտիմետր անկյունագծով LED հեռուստացույցը ստացեք նվեր։ Գնելով ռուսական արտադրության ներսի 2 դուռ, որակյալ փականը կստանաք անվճար, իսկ 5 դուռ գնելու դեպքում տեսականին կվաճառվի ինքնարժեքից ցածր գնով 19000 դրամով։ Ուշադրություն, Տիածան խանութ սրահը իր հաճախորդներին նաեւ տակ ձմեռ ապահովելու հարցում կաջակցի։ Խանութ սրահի ջերուցման համակարգերը ձեռք բերեք ընդամենը 2500 դրամով, իսկ կացան ինքնարժեքով։ Ծխատարը ստացեք նվեր։ Առաքումն անվճար է, ապառիկը տեղում 0% կանխավճարով։ Տիածան խանութ սրահ, որակը գերակա պայման, հասցեն քաղաք Գորիս, Կուսան Աշոտի 32։